Հնչում են Հայաստանի Հանրապետության և Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի հիմները։ Պոլիտեխնիկի 92-ամյա պատմության մեջ կարևորագույն օրերից մեկն է։ Համալսարանի գիտական խորհուրդը 2025 թվականի մայիսի 12-ի որոշմամբ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Յոշիակի Դեյմոն Հագիվարայի համաշխարհային նշանակության ներդրումներն արժևորելով նրան շնորհում է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի պատվավոր դոկտորի կոչում։ Հագիվարան ծնվել է 1948 թվականին Ճապոնիայի Կիոտո քաղաքում։ 1975 թվականին նա միացել է Sony ընկերությանը և սկզբում զբաղվել պատկերների սենսորների վաղմշակմամբ։ 1975-ից 2008 թվականներին Sony-ում աշխատելու ընթացքում նա ներգրավված է եղել պատկերների սենսորների և թվային տեսախցիկի չիփսեթ վաղմշակումներով։ 1975-ից 2008 թվականներին Sony-ում աշխատելու ընթացքում նա ներգրավված է եղել պատկերների սենսորների և թվային տեսախցիկի չիփսեթի վաղմշակումներով։ Նախքան 2008 թվականին Sony-ից թոշակի անցնելը նա ընդգրկվել է PS2 և PS3 PlayStation խաղային կոնսոլների չիփսեթերի մշակման աշխատանքներում, մինչև օրս նա շարունակում է իր գործունեությունը, զբաղվելով մաքուր էներգիայի կայուն զարգացման նպատակներին ուղղված արհեստական բանականությամբ ռոբոտների նման համակարգային լուծումների մշակմամբ։ Ռեկտոր Գոռ Վարդանյանն իր ելույթում նշեց, որ պոլիտեխնիկի նպատակն է ներդրում ունենալ մարդու մտածողության, մարդու ինտելեկտի ձևավորման մեջ, որպեսզի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում համալսարանն ունենա այնպիսի օրինակներ, ինչպիսին ունի Յոշիակի Դեյմոն Հագիվարան։ Այսօր պոլիտեխնիկի 92 տարվա պատմության մեջ կարևորագույն օր է, քանի որ մենք ունենք հանդիսավոր արարողություն եւ հանդիսավոր արարողության միջոցով ձեզ շնորհելու ենք Հայաստանի Հանրապետության առաջին եւ ամենամեծ տեխնոլոգիական կրթահամալիրի պատվավոր դոկտորի կոչումը։ Գոռ Վարդանյանը հույս հայտնեց, որ կոչումը ել ավելի մեծ կապ կստեղծի երկու կողմերի միջև, ապագայում ոլորտում խորը համագործակցություն ունենալու համար։ Տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային ներդրման համար պետական մրցանակաբաշխության կոմիտեի համակարգող Synopsys Armenia-ի տնօրեն Հովիկ Մուսայելյանն իր խոսքում նշեց, որ բարձր տեխնոլոգիաների ոլորտում համաշխարհային ներդրման համար մրցանակաբաշխությունը 15 տարեկան է եւ այդ տարիների ընթացքում Հայաստանում հյուրընկալվել են ոլորտի լեգենդները։ Համաշխարհային լեգենդները, որոնք եկել են այցելել են Հայաստան, իրենց ելույթներում մեկ անգամ չէ, որ ասել են, որ այն երկրները, որոնք փոքր են իրենց տարածքով եւ ազգաբնակչությամբ, չունեն օգտակար հանածոների ռեսուրսներ, բայց ունեն կայացած փյուր, ավանդույթներ, ինտելեկտուալ պոտենցիալ, նույնիսկ որոշ դեպքերում կարող են մրցակցային առավելություններ ունենալ զարգացած այլ երկրների նկատմամբ։ Սա փայլուն համագործակցություն է այս մրցանակաբաշխությունը պետության եւ մասնավոր սեկտորի։ Յոշիակի Դեյմոն Հագիվարան շնորհակալություն հայտնեց նման պատվի արժանանալու համար։ Նա ասաց, որ հիացած է Հայաստանով եւ Հայաստանի հնագույն պատմությամբ։ Ընդգծեց. «Միշտ հպարտ է եղել, ինչ որ առումով գոռոզ, որ ներկայացրել է աշխարհի հնագույն երկրներից մեկը՝ Ճապոնիան»։ Ավելացրեց նաեւ, որ դեռ 500 տարի առաջ, երբ իրենք գրեր չեն ունեցել, Հայաստանն արդեն ուներ տառեր եւ մշակույթ եւ ինքը շատ տպավորված է դրանով։ Պատվավոր հյուրն այցելել էր Մատենադարան եւ զարմանքով բացահայտել, որ հայերը տառերն օգտագործել են որպես թվեր։ Յոշիակի Դեյմոն Հագիվարան պատմեց, որ դեռ 3 տարեկանում որոշել էր խաղալիք պատրաստել, իսկ իր մայրն ասել էր, որ դրա համար պետք է դառնա գիտնական։ Հետագայում այդ մասին պատմել է ուսուցչին, ով եւս խորհուրդ է տվել գիտնականի ուղին ընտրել։ Հետագայում հասկացել է, որ իր սիրելի առարկան մաթեմատիկան է եւ սկսել է սերտել մեծ եղբոր դասերը։ Ես երազում եմ ունենալ մարդկանց հետ համերաշխ, գիտության, բնության հետ համերաշխ ռոբոտներ, բայց իհարկե նրանք պետք է մեծանալ։ Մեր շտուկները լինեն ռոբոտները, իսկ դրանք շարքով պիտի ավելի խելացի լինեն, քան պետք է։ Միջոցառման ավարտին Յոշիակի Դեյմոն Հագիվարան պատասխանեց ուսանողների հարցերին եւ միջոցառումն ավարտվեց կարևոր օրը հիշողություն դարձնող խմբակային լուսանկարով։